հետ հարգանք։ Ես միշտ մտածել եմ, գիտեք, իմ ժամացույցը, իմ զարթուցիչը, դա իմ տարիներն են։ Ես շատ եմ տանջվել է թարցի վրա, թե ինչու ծերունիները քիչ են քնում, շուտ են պարկում, տանջվում են, շուրումոր են գալիս, շուտ արթնանում են, չեն քնում, ինչու են քիչ քնում, հիմա գիտեմ, ուզում են օրը երկարացնել, գոնե այդ օրը, այդ պահը, գոնե այդ պահը, թող երկարի։ Կյանքը, դաժանվիրտ կյանքը ինձ միշտ թելադրել է, չնայած ես կիսագրակետ եմ ու թելադրություն գրել չգիտեմ, թելադրել է ինձ իր օրենքները, ես չեմ ենթարկվել, հա, գրել եմ, կիսատպարատ գրել եմ շարադրություն, բայց այն շարադրությունը ինչ իմ բնազդը ինձ թելադրել է, երբես ժայել էի, արևը շատ տաք էր, շատ լավ էր, շատ ջերմ էր, հատկապես ծերունիների համար, հարգանք կար, պատիվ կար, ջահելները, ասենք, տարիքով մարդ էր մուտենում, իսկ ույն տեղից վեր էին կենում, տեղը առաջարկում էին, ասկանում ես, ասկացար, ասենք, ձերին ծխախոտ կա, շրիմ անում ինչ անի, գրպանը, որդեղ պահի ինչ անի, կուտա, ուտի, մեծ է մուտեցել, հարգանք, պատիվ, Մտել եմ մետրով երկուր առաջ, խսիր, ասը կցելու տեղ չկա, շան տեղ չեն դնում, մեկը ոտի չկանգնեց, մի ատկին վերջը դիմացս կա, էրես ես պադոշարի, ասեցի լավ տիկին ճան, թո տարիքներ չեն մանում, մեծ էլ չեր, կնոչը տարիք չես հարցնելի, Ենչ որի ասա։ Ասեն ոտը սավում է չէ անում շուտը։ Ասովին լսողապետ, ասովին լսողապետ։ Չէ երկոց։ Չէ, չէ երկոց, բա, նա, ինչ։ Երբ ես ճահել էի, շատ ճահել էի, մի մեծ ձուկ բրնեցի, մեծ մի հսկա ձուկ, գեղեցիկ էր, որովհետև էք էր, ազինք էք էր, որովհետև գեղեցիկ էր, որովհետև գեղեցիկ էր, որովհետև էք էր, իսկ որձը չորս կողմը պտտվում էր, ու նայում էր, ես կտրատում էի էքին, չէ, ես էդ կոպիտ բիլբանը չէի անի, բայց սոված էի, շատ սոված էի, ու կտրատում էի, չնայց ես նկա... Ինձ թվաստ է, որևէ մեկն ասաց բուլդոգ, ով ասաց, չգիտեմ, դու ասացիր, դու ասացիր բուլդոգ, և ես էր հիշացի, ուրեմն... Դու ասեցիր, դու ասեցիր, Հիսուսն ասեց, դու ասեցիր... Ում ասաց? Պիլատոսի։ Հա, բայդ ես ինչ կապ ունեմ, ինչի է դեպքում ես ասացի բուլդոգ ասացիր հիշացի։ Այդա չգիտեմ։ Բա դու ինչ ազնվարյուն կրթած դաստիրակած բուլդոգ, երկուսը անգլիայի թակուհու մոտ են, երկուսը պելեի, երկուսնել մտքում։ Բա մեր ազգային շները։ Ինչ է, այդ որն է, ինչ սասում, շտ է ուս։ Բա մեր ազգային շները, սև շունն ու բալակ թուլ են։ Այ հենց դրանց ազնվացնելու նպատակով, այ հատկապես դրանց ազնվացնելու նպատակով, բրիտանական կղզուց ներմուծեցին երկու ցեղական իսկական բուլդոգ, մեկը մեկից հղի։ Միջուրինյան Խաչասերման եղանակով սրանց համակցեցին մեր փողոցային գամփրների հետ, ու ստացան նոր նեղազգային շնատեսակ, գամփրաբուլդ։ Սրանք մետել են լային ասպարեզ, չեն նայում, մարդկային իրավունքներ, դեպուտատական անձերն է խելիություն,
ռաբիզ ես, ռաբիզ չես, որտե բռնում են, գծում են գնում, հա։ Խելոք բաներ չես խոսում։ Բոլորովի խելոք բաներ չես խոսում, գիտես ես ժամանակ չունեմ, ես պետք է ծով դուրս գամ։ Ես պետք է ծով ասացի, հիշեցի, թե ինչու ասացի, բուլդոգ ասացի, հիշեցի։ Ուրեմն, պարզվում է, վիճակագրություն են անցկացրել Ավստրալիայում և պարզել են ավստրալացիների հիմնական սոցիալական դժգոհության պատճառը։ Որն է, մտածի, չէ, մտածի, ինտերակտիվ հարցապնդում, ալո, ալո, ստուդիան հարցնում է, ուշադրություն, որն է ավստրալացիների հիմնական սոցիալական դժգոհության պատճառը, պատասխանեք, այստեղ արից կան, ամիկից կան, ամիտենից կան, որն է ավստրալացիների հիմնական սոցիալական դժգոհության պատճառը, պատասխանում եք, աշխատավարձներն ուշացնում են։ Ոչ, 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 երկրորդ շանսը, ալո, ալո, տարեմ ձեզ, ամֆիթատրոնում, ասացեք, որն է, արի, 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 դեզ ինգա, ընդարապես չեն տալիս, ոչ, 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 երրորդ և վերջին շանսը, կառավարական դիրեկտորական, որն է ավստրալացիների հիմնական սոցիալական դժգոհության, արի, քթել եք, արի, մեզ պատասխանում են ստուդիայում, ահա, մենք զանգ ունենք, մոտ, արի, մոտ, հողերը խելել են, հետ չեն տալիս, հողերը, փողերը, հողերը, ուրիշ բան չկա խոսալ, էլի, ասեր, չէ, վերջ, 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 Ես երեքից էր, պարտեցիք, բոլորը պարտեցիք, բոլորը, պատասխանում եմ, Ավստրալիայի բնակչության 80% մտահոգված է և տարակուսած, թե ինչու դինգո տիպի վայրիշներին, արգելված է մասնակցել շնավասկի ավանդական մրցումներին։ Սովացմանութներ, ինչ? Դավաճանություն։ Խեղչ, անտեր, կրակնընգած ժողովուրդ, լսի, լսի, այդ դինգո վայրիշներին, այդ ավստրալացիք ամոթ չուն է։ Ավստրալացիք ամոթ ունեն, ավստրալացիք ամոթ հած ժողովուրդ են, ես կասեի ավելին, ավստրալացիք մեռնում են հիմնականում ամոթից։ Բերեմ մի օրինակ, խնդրեմ, ահա, ուշադրություն, ստուդիայում լռություն, ինչպես են մեռնում ավստրալացիք, դախ, ասենք, ավստրալացին 10-րդ հարկից ընկնում է ներքև ու ծխվում, ես ընկնում եմ, ավստրալացին, ուրա, պաշար, ուշադրություն, հատար, դա, զգուշ այտովը, վերեկենում, տեսնում է, որ հարևանություն, կուչի տղերքը, օջախի աղջիկները, նկատեցին պաստը, բարձիս, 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 մթան բան չի եղել, կարմրում է, շուշիտեց է, կարլենց է, կամ մած անցնում է շենքի հետևը, մթան բան չի եղել, ու հենց այստեղ ամոթից մերնում, յա, Եգ ասաս նեշություն է, բայց մեջ խելոք բաներ կան։ Ես կեզ ավելի էշ բան ասեմ։ Այլ ուշադրություն, դու շատ նավ գիտես, որ ալյասկայի էսկիմոցները կնում են սարնարաններում։ Ինչու? Չմրսելու համար։ Ախր ընդեղացով չկա, միայն և միայն սարությալով կյանոս, չմուշ կշիր, ինչքան սիրտուզի, նարադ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 
որն արխելում է օգտվել հակաբեղմնավորիչներից։ Լսի, այդ էսկիմոսները կաթոլիկ է։ Դա չէ, ի՞նչ կաթոլիկ։ Հա, բարձրացած կապտա չէ, գանգրահեր, հիմնականում գանգրահեր մարդիկ են։ Չնայած ամեն գանգրահեր չի, որ էսկիմոս է, ասենք ինչպես ամեն սև բան չի, որ Օթելլո է, ինչպես եւ ամեն Օթելլո չի, որ սև է։
Իմիջալոց, Սևերի մասին ոդբան չասես, իմ մոտ, համենայն դեպս ոդբան չասես, ես Սևերին սիրում եմ, շատ լավ մարդիկ են, ես ում հանդիպել եմ, Սևերը, լավ մարդիկ են, չեն կծնում, չեն ծրմրվում, չեն շողոքորդում, կներեք, չեն սապոնվում. Այդ որտերից գիտենց? Վաղ, ժողորդական առած ասման Սևի սապոն միչ կան։ Ձերունին դանդաղ, հանդան խմում էր սուրժը։ Նա գիտեր, որ պետք է խմել ինչպես հարկն է և ինչքան հարկն է, որովհետև այսօր էլ ոչինչ չեր ուտելու։ Ընդհանրապես ծով դուրս գալուց, նա հետը ոչինչ չեր ներս ուտելու։ Այն պարզ պատճառով, որ ուտելու բան չկար։ Նավակում կար մի շիշ ջուր։ Ահա այն ամեն, ինչ պետք կգար մինչև երեկով։ Ուրեմն գնում ես։ Արևը, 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 երբ ես ջահել էի, իդես ուղիղ նայում էի ծակող շիկացած սպիտակ արևը, աչկերս չեի կկոցով, հիմա էլ եմ նայում եմ, մայր մտնող արևին նայում եմ, դա էլ էշտ բան չի, մայրամուտի արևին, ուղիղ նայում եմ ու աչկերս չեմ պակում։ Չէ, տեսողությունս դեռ լավ է։ Լավ, բայց ինչի որոշեցիր հանկարծ գնալ այդ խորքերը։ Չէ՞ այստեղ փոքրիկ ձիգներ էր բռնում, հանգիստ, ապահով, ինչ դեր պակաս, փոքրիկ բեղլու, կողակ, լավ բեղլուն ձուկ չի, ահեր ներչի ծնել դրան։ Դուք ա վերջի վերջում, ինչ են սախար գնում են խորքեր ախեր, ինչ փորձանք ասես, դուք կարողանալ մի խնդրում եմ, իմ խաթը, լավ իմ խաթը, լավ, ձեր մարդես, խնդրում եմ, տանդ մնա, խնդրում եմ, այս տուն չունեմ, ինչ, ինչ ասես, ինչ ասես, Ասիս տուն չում է։ Կաղանկապետ ես տեղա։ Ամոտ չում է։ Լավ, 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 այլ։ Հանրապետական ստաջուն եք հրիակում։ Այվ այդ արի պատմություն մի սարքի։ Եթե չի ես իրեք հատ տուն ունեմ։ Արի, արի։ Միատ Փարիզում, միատ Ավստրիայում, միատ Կրիվոյում։ Ես հարցում է տուն չում։ Արի, արի, Որ աղաց վրանսայից բորնինգ այն ստաձինում հաղա, կեստերետ կետերվ ելի։ Իսուս Քրիստոս։ Ասը ճախում եմ իսսը։ Արի, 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 գոր չունես, արի, գոր չունես։ Գիտես իշտա։ Դունում եմ, ասում եմ, ասում եմ, ասում եմ, ասում եմ, ասում եմ, ասում ե լավ հարևանը բարիկանի չեր լավանը, ախորդես չի կոլի վերսում, այդ ես հիմա դու վերսում, այդանց ինա դու, այդ դու էլ թշնամուտում գնա, ախ ինչ ասի է տարանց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 
ես ճնամի, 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 հլա մի բան էլ։ Ինչ ճնամի լավ է։ Չգիտեմ։ Դա ճիշտ տեսնի։ Ասա ով է ճնամ։ Դու ես։ Ես։ Հա, ես ես ինձ եմ հարգում, խոնավ քեզ։ Չարսակ ես եմ, ոչ, ես եմ, բայց ես նրան դիսատեսնեմ, ոչ մեվիջ ես եմ, ճնամի, հյա դա ասվարես։ Ես։ Եկել մարդիկ աշլակ բան դուրս։ Ո՞վ է ճնամի նա։ Չգիտեմ, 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 չգիտեմ։ Ո՞վ ասացի։ Այդ լեզուն ո՞նց պատտվեց։ Ո՞վ է։ Բլե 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 դիտի։ Ո՞նց դուսես։ Չգիտեմ։ Չգիտես։ Բա դու ինչ գիտես։ Ես գոնե գիտեմ, այն, որ ոչինչ չգիտեմ։ Այդ ես էլ գիտեմ։ Որն անցավ արև մարև, դու ես գնամ։ Գնամ, գիծով մտնեմ, ես պետք է բռնեմ այդ։ Ահա, լսի, լսի, դու պեպոն ես։ Պեպոն։ Պեպան ջան։ Ինչ ես իշու։ Կակուլինը, կոնեն գերը մազգության ռեկլիկի տիպլիպլի, ճուպլի, ճուպլի, պատրագոգո, ճիկլի, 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 հե, խրամուր գետում խլբրտալ էնը, փոքրիկը ձգներ, հա, լավիշի, պեպոն, պեպոն, են որ ձուկ էր զում բրներ, փոխանակ բարատը գտներ, լավիշի, գազան դրամատուրգիա. Թույն հանգուցալություն։ Չես հիշում։ Գիտեմ, չեմ ուզում հիշել։ Պեպո չեք գնացել։ Պեպո չեք գնացել։ Չէ, չէ։ Բանը չտվի։ Ատելա պրանա խուսա, ատելա պրանա խուսա։ Ահա! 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 Պեպոն գալիս է Զինզիմովի մոտ։ Փողս դու։ Զինզիմովն ասում է. Բարաթը, բի։ Պեպան ջան, փողը տամ։ Արդյոք Բարաթ։ Ասում է Պեպոն.
Արիքի փող։ Ասում եմ դիմողը։ Արիքի բարատ։ Արիքի փող։ Արիքի բարատ։ Արիքի փող։ Արիքի բարատ։ Արիքի փող։ Էտո։ Արիքի բարատ։ Արիքի փող։ Արիքի բարատ։ Էլա էտո։ Արիքի փող։ Էսպես ամբողջ պիեսի ընթացքում արքի բարատ, արքի փող, արքի բարատ, արքի փող, հա սոցիալական մեծ հարցադրում ես պեպոն չի մելի թե դիպուն ընդ ջիգը դիպ մետից չեմ հանի, հա ասում ես այդ պեպոն, այդ տղա, որ բարատ չունես, ինչ ես ում էդ մարդուց, էդ մարդուց չէ ասում չեմ տալի, մարդասմ բարատը դու, թող տամ, Ուի դիշտա։ Լավ, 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 բայց ես ինչ կապ ունեմ։ Ընդհանրապես ես գործի ինչ կապ ունի, ծերունին, ծովը, Հեմինգուեյը, ինչ բարատ, ինչ փող։ Այն կապը։ Քաղաքացի Աբրահամյան։ Որ դուք եք Պեպոյի պես ձուկ եք ուզում բռնել։ Փոխանակ բարատը գտնեք։ Բա գրին քարտը ինչ կապ ունի։ Ասա, դու ինքը լսես գրին քարտ ստացան, վերին տարան, կերան, շահեցին, գրին քարտն է դի շփան է։ Բա սերաշեն ինչի սփանեցիր։ Նագանը դատարկեցի փորի մեջ, չես հիշում, քեղճը ճողում է, ահա չեմ ուզում, այնա մեջ, այնա չեմ, այնա չեմ, ահա սարը այնա պանի, ահա այկի չեմ, այնա չեմ, ահա չեմ, ահա չեմ, հիշեցի, հիշեցի, պապը, ձմերուկը, հայկը, այ, հայկ, հայկ, ուր ես, հայկ, հայկ, Հայք, ես ինչ արիր, ես ինչ արիր, ես ինչ արիր, Հայք։ Արավոտը զարդնել տնից դուրս էի գալիս, մայրս թե այդ տղա զգուշկաց, վրատ վատ երազ եմ տեսել, ինձ վրա։ Վատ երազ։ Ինչ ասեց, ինչ ասեց, վատ երազ, թուղտուգիր, կարուզև, կաշնազար, վատ երազ, ծովը անիցված է, վրա թուղտուգիրն արել, մի գնացով։ Խնդրում եմ մի գնացով, վրաց պատերազմը։ Թուղթուղի են արել, մի գնացով, մի գնացով, մի գնացով, դարի ես գնա, զրմտիր, դարի ես գնա։ Չէ, չէ, դի գնամ, դի գնամ, դի գնամ, դի գնամ, դի գնամ, գնա։ Լավ։ Լավ, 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 արի բան եմ ասում, ոտ արի բան, ոտ արի չեմ կծի, չեմ ուտի, արի, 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 Ոտ, արի բարշինք, մի ռոպ է, կանգն ես տեղ, այդ տեղ, մի կի չետ գնա, չէ, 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 անգը, լուրջ, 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 լուրջ ասում եմ, լուրջ կանում, մի կչ առաջ գնա, մի կայլ առաջ, մի կայլ առաջ, երկու կայլ հետ սավար, ասեմ լուրջ էլի, մի ռոպ է լրջացի, լուրջ, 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 ուսի դու լրջության ընդունակ, չես լուրջ կանում, հատես հանգիստ, չէ, Արրակի բարատ։ Արրակի պուղ։ Արրակի բարատ։ Արրակի պուղ։ Արրակի բարատ։ Արրակի պուղ։ Արրակի բարատ։ Արրակի պուղ։ Արրակի պուղ։ Այդ չիս պատ։ Սպասի, սպասի, մի ոպի սպասի, մի ոպի սպասի։ Արրակի բարատ։ Արրակի պուղ։ Արրակի բարատ։ Petre!
մորևի տեստիղ չի էլի հիսու իմ հոգի։ Հրում էի թե չէ, զմ-զմ դուս էին գալի լոտիկը խլբլդալի։ Ես խալխ ես ժողուրդը խիլք որ ունենա, ես անձել բանում որ չի ունենա, էլ որ պրումիս, էլ որ գծումիս, ու ինչ կլի դուս կաշիլը, սիրտը, դենք, Հարվնի պես կանգնացել լոտի, էշկումն էր, որ ջուգի ստուտում, ուտ իրը թացինլում, ույ շենիքի չիրիմը, ույ մետ! Ձերունին դանդաղ թիավարելով, նավակը ծողախորշից հանեց դեպի բարձ ծողան։ Նա մի պահ սարսրած վաղորդյան կամուսարնությունից, հետոր ստապվեց, որով հետև գիտեր, որ մարմին շուտ էր կտաքանը, ամբողջապես կտաքանը։ Ձուկը, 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 ես զգում եմ եստեղ պետք է լինի ձուկը։ Ձերունին այլևս չեր իշ Առաջներում երկունակ էր, նա երկում էր, բայց հիմա։ Եվ ընդհանապես ծողում առանց որև է հատուկ, առանց նա հատուկ, որև է կարևուց խոսել ու մսչում։ Բայց հիմա նա անընդհատ բարձրաձային կրկնում էր մտքերը և մտածում, որ դրանո Կողքից նարվը երվի կասի ես մարդը գիր, բայց ես ու գիտեմ, որ գիր չէ, դե որեմ նելին ու իչ գործն է, ալենք բարև, ոնց ես, լով եմ, լով եմ,